Okay, ուրեմն գնանք սկսենք ցեղասպանության մասին։ Գիտես որ քաղաք կամ գյուղ են եկած են ընտանիքդ։ Մենք մեր ընտանիքը ես Տատոսյան ընտանիք եմ, բայց իմ ամուսինս Ճապրազյան ընտանիք է։ Իմ ընտանիքս Ուրֆային եկած է, Ուրֆացի են։ Հին Չարտիադեն մեր մամիկը եւ դադիկը Ուրֆային եկած էին։ Իսկ ամուսինս Կիլիսի է, իրենց ընտանիքին արմատները Կիլիսեն են։ Okay, մենք ունեինք մեծ մայրիկը, այսինքն իմ մեծ մամայից մեծ մայրիկը, որ Չարտեն եկած էր եւ քալելով մինչև դերձոր վերջը հալեց վերադարձան, իբայց իր զավակը, որ մեծ մայրից բաբան գլա, ադիք որ տեքրված էր, եւ Չարտեն մեկում զավակը իրենք արած էին եւ իրենք բախած էին։ Իրեն դժվար պայմանները անցա։ Pan բզդիգը որ մյուս ընտանիքը արավ, ինքը like վերջը հալեբ եկավ կամ ինչ եղավ։ Այո, վերջը սկիզբը Ջարաբլովկացի, վերջը Հալեբ եկան։ Հալեբին մեծ նախտեղ չունեին, վերջը ինչպես բոլորը մի քանի արաբներու կողմ մնացին, վերջը արաբները ուզեցին ամուսնացնել, ինքը չուզեց։ Անոր համար ցկեց եւ հայկական Կարենիեփեի Երած որ փանոցի մեջ շրջամա աշխատեցա, վերջը ամուսնացա, ամուսինը հայ էր, անոր համար արդեն իրենց զավակը մեծա, եւ արդեն բոլորը հիմա մահացած են, մեծան եւ հոսալ ընտանիք կազմեցին։ Եվ այս է քու մեծ մայրին մայրը։ Այո, okay. Եվ մորս մայրը։ Եվ դու ինչպես այս պատմությունները գիտնաս եւ կհիշես։ Հիմա մենք իմ մամաս կբացմե, որովհետեւ իր մեծ մամային մեծ մաման դեսած է արդեն, գրեթե աչրջանին թրքերեն նույնիսկ շատ լավ գիտեմ, որովհետեւ միշտ իրենց հետ շփում ունեին։ Ադեն ինքը գբացած է եւ իր մեծ հայրը, այսինքն իր դետիկը, որտեղ գրված էր արդեն նորեն գբացներ եւ գիտեր ինչպես անցեր էր, ինչպես դժվար պայմաններ են անցել էին։ Այո։ Եւ ուրիշ հոնգե եւ մեծի փոխա Այո, եւ հոնգե ես մեծի փոխանցեցին, խոսեին բարեր գար, կամ հատուկ ճաշեր գար, որ գնային ուրֆացիներուն հատուկ էր, հատուկ դարազներ գար։ Yeah. Այս քանի ուրֆային ուդելիքները գիտես ինչ են կամ Այո։ ինչ օրինակ մունիս։ Չլսեցի։ Ուրֆային ուդելիք կամ փամագա օրինակ ունիս։ Ուրֆային ուդելիքը կվեբət կսեն եւ ասանք հատուկ մորանի Թունալ գիտես։ Մորանի անունը։ Թունալ գիտես եպել այս ճաշերը։ Ես հավատա ես չեմ եպած, բայց մեծ մայրս կեպ է։ Եվ քեզի համար ինչու համար կարևոր է որ ցեղասպանության պատմությունները հիշենք եւ այս ճաշերը մշակույթները հիշենք։ Նախ ինձ համար կարևոր է որպեսզի հայը բահվի ուր որ ալելա հայ լեզուն միշտ հայ ընտանիքները պետք է հայ լեզուն սորվին եւ հայաբահման գրասենյակները արդեն շատ լավ աշխատանք կտանի
on մենք գալիքոս Քալեբի մեջ ունենք եկեղեցիներ, ակումբներ, բոլորը մեծ գործ կտանին եւ մեր հայերենը որպեսի զորացնեն դպրոցներում մեջ կտասավանդեն իբր լեզու Adişat mezigokte Suriyadan Betutuna mezi çıkardı որպես մենք դպրոցներ փանանք եկեղեցիներում մեջ հայերեն խոսին ադիգաստե իպերսպուրգ մենք շատ լավ ենք քան ուրիշ տեղերը որ հայերենը ավելի քիչ է եւ իրենց խոսակցությունը ինքնաշխատում մենք մեր դպրոցները աշխատին բայց կա քաղաքներ որ եթե ինքնաշխատությամբ չնես չես կնար հայերենը սորվիլ Եվրոպայի քաղաքներում մեջ օրինակ շատ ադեներ շատ քիչ են հայերենները շատ մարդիկ կա գիտեմ որ հայերեն լեզուն գուզեն սորվիլ, գիրքեր հոսքեր գդանին, երբագայ մենք տեսակ գիրքեր ունենք, Հակոբ Ճոլապյան ունենք, որպես ինձի գիրքեր հրատարակ է, գրեթե հոս ամեն ինչ գարդն ու գանունին տեղին է, բայց գա քաղաքներ, որ հայերենը ավելի ինքնաշխատությամբ է որ կսորվին եւ դա շատ ավելի դժվար է։ Այո։ Ինչու կկարծես որ այս դարբերություն կա հավել եւ ուրիշ սփյուռքեր like ինձի բես ես հայրենս այքան լավ չէ բայց հալեբի մեջ շատ զորավոր է ինչու կկարծես որ այս դարբերություն կա որովհետեւ մեր պետությունը արտոնած է մեզի որպեսզի մենք հայկական դպրոցներ ունենանք եւ հայերեն դասավանդվի մեր փոխկապը այսինքն 3 տարեկանին սպեցիալ շատ ազատորեն մենք հայերենը կսորվենք, գրելը, գարթալը կսորվենք, առավել քիչ ունենք հայերեն, բայց Ձեր բարակային գրեթե ամեն դպրոցները անգլերենով են, ֆրանսերենով են եւ քաղաքին լեզուով են Քանի որ տուն գփափակից որտեղ հայկական այսինքն հայկական արմատեր եկած է ճուն փափակեր որ հայերեն սորվեց բայց մենք հոս գտարքերին որ մեր դպրոցը արդեն մեծի կսորվեցնեն հայերեն լեզուն շատ լավ եւ ապրիլ 24-ին օրը ինչ կնեին հալեբին մեջ որ ցեղասպանությունը հիշեցնեն Ապրիլ 24-ին քիշերը մոմավարություն գնենք բոլոր հայերը մոմերով եկեղեցի են թեպի կերեզմանատուն գքալեն իսկ արաբոդուն ասի քիշերը Արաբոդուն ամեն հայերը անխդիր նույնիսկ կան արաբներ իբր հիշատակի գկոցեն իրենց խանութները կոփակեր եկեղեցին արարողություն գլա եդեպեն Tartyan gertan kerezmanadun zayt kampani yev aravel hadu sene nabibad hayrud mek milyon işletagin. Kretas beslansanենք մեր ակումբները կորձուն մարդիկը արդեն պատրաստած կլան հատուկ գեղարվեստական երեգոներ նվիրված Wow Թեր բաներ հիմա բادرազմի ադեն կան այս ադեն թեր բաներ գնեն ապրիլ 24 օրը Այո, նույնիսկ բادرազմին շրջանին, այո որ թեթևցավ, այո որ հիմա շրջանը որ հրթիռները գրեթե հալեբի վրա կեցավ, հրթիռ չի գա, սկսեցան վերջին ապրիլ 24-ին նորեն ունել մոմավարություններ եւ մեր կորձունեությունները, բայց առաջ, ասկե 2-3 տարի առաջ, երբ հրթիռներ կդեղային մեր վրան, հոն թատրեցան Այո եկեղեցին իր նահատակներուն արարողությունները, բայց բախով հրթիռներուն ցայներով
լման ընտանուն նորեն խանութները փակեին, ամեն հայերուն խանութները փակեին, բայց գործունեությունները քեղարվեստական որ գնային սրահներում մեջ անոնք դադրեցան, անոնք չի կրցան գնել, բայց վերջին տարին ետ արդեն ետ վերագանքնեցան, ետերին դպրոցներում մեջ կդոնենք, դպրոցներուն մեջ հատուկ հիշենք, ապրիլի 24-ը այսինքն վերջին բախը կդրամատրեն միան ցեղասպանության հատուկ Եվ որ մեծ մայր, մեծ հայրի ծնողները Հալեբ եկան, ինչ քիչ մըսիր արդեն, բայց ինչ դժվարություններ ունեցան Հալեբի մեջ, որ նոր կյանքը սկսեն։ Այո, իրենք շատ դժվարություններ ունեցան, որովհետև արդեն իրենք երբ որ Հալեբ եկան, շատ սպառած էին, այսինքն հագուստներով, գոշիկներով սպառած էին, նոր լեզու է իրենց համար, չէին գնալ խոսիլ, չէին գնալ հասկացվիլ, չէին գնալ, այսինքն որ մեկտեղ որ պիտի շարժիս, արդեն լեզուն ամենեն կարևորն է, բայց եւ այնպես իրենց դժվարությունը որփանոցը որ Կարեն Եփեները, ադի արդեն իրենց հավաքեց եւ հոն գիները արդեն հոն կարող կսպաղեին, վերջը ետքը անգեյետ, երբ որ սկսավ հայը մեծնալ եւ շատնալ, սկսեցան արդեն ալբոմները հիմնել, սկսեցան հոն ավելի սկսեցավ, որ մենք երբ որ սկսեցանք դպրոցներ երթալ, սկսեցավ սերունդը արաբերենը լավ գիտնալ, ինչպես պիտի խոսի, ինչպես պիտի վարվի եւ այսօր համեմատ սկսեցավ մեր երիտասարդները քան թե դպրոց երթան արհեստի մտան եւ դու շատ լավ գիտես որ մեր հայերը լավոսկերչության մեքենիստի թերային աշխատանքներու բոլորն ալ արդեն ամենեն լավն են խոսք Սուրիո մեջ ընդհանրապես մինչև հիմա հայը հայտնի է իր ամենալավ կորդ աշխատող անձիկով միևնույն ժամանակ սկսեցավ սերունդը գարկ անցել որոնք դաստորին եւ դպրոց համալսարաններ եկան բժիշկներ ելան երկու ջուր կար միշտ երկու ջուր կար որ սկիզբը իմ հայրս իմ մեծ մայրս կորձի լծվեցան մեծ մայրս թուրք աշխատել եւ հայկական ցերակորձներ գներ եւ գծախեր գվաճարեին իսկ մեծ հայրս ալ փայտ գտրեց եւ սպիտով կապրեին Wow. Եվ վերջը մայրդ հայրդ ինչ կորձով գնեն Այո անգևերջ անգևերջ հայրդ կամ մայրդ ինչ կորձով կաշխատեին Հա անգեյետ Okay, գար իմ մեծ հայրս, որ մամայից մեծ հայրն է, գաշխատեր եթե գիտես բղինցի ապրանքները անգը պայլեցներ, իր կորձը հատուկ պայլեցնել էր բղինցները Okay. հատուկ կորձիկներով, հատուկ այրվածքներով իր կորձը այդ էր Եվ հայրդ ալ նույն կորձը գներ? Ոչ, իմ հայրս թորնոյի վրա ասանք մեծ կորձիկի վրա գաշխատեր իմ հայրս թորնոյի վրա գաշխատեր իսկ իմ ամուսինս օտոյի վերապերյալ մարշի վրա ծերակորձ Շատ լավ Եվ մայրդ գաշխատեր կամ դուն կմնար Չէ, իմ մայրս ալ գաշխատեր իմ հայրս մահանալ են ետ արդեն իմ մայրս աշխատեցավ
Gari veraperial. Okay. Ներողություն։ Քանի տարեկաններ երբ որ հայրդ մահացավ։ Ներողություն։ Հա, ես քանի տարեկան էի, ոստեմ ես գրեթե 4-րդ դասարան էի, այսինքն 10 տարեկան։ Դժվար է, ներողություն։ Հիմա քիչ ավելի քու կյանքդ մասին, ուրեմն որ թախամասի մեջ կմեծնար հավելին մեջ։ Ես Սուլեյմանի թաղամասի մեջ մեծած եմ, հոն է մեծունը։ Ինչ ավելի մանկությանին մասին, որ դպրոցներ կացած եք, ագումբ կերտար, այսպես։ Okay. Ես Սուլեյմանի թաղամասի մեջ մեծած եմ, նախ Սահակյան վարժարան դպրոցի մեջը մեծած եմ, իսկ երկրորդականը Ջեմարան։ Ոչինչ։ Короче, զավակը ինգալ։ Ես Սահակյան վարժարանի մեջ նախագծարան եւ մանկաբարձ կացել, իսկ երկրորդական Ջեմարան, ասկային կարեն եփե Ջեմարանի մեջ եւ համալսարան ուսանած եմ էկոնոմիկս Եվ ագումբ կերտար կամ եկեղեցի միութենական կյանքը։ Ես արդեն հոմենտմեն ագումբը կերտայի եւ առավել սեմ կատը Սուրիա երիտասարդաց միության մասնակից եղած եմ հոն պատասխանատուի տիպ եղած եմ։ Եվ ընկերներդ ամբողջ հայ են կամ ունեին ոչ հայ ընկերներ, արաբ, քրիստոնյա արաբ, այլաց։ Նախքան որ ես գործի սկսեմ, այո, շատ հայ ընկերներ ունեի, բոլորն ալ գրեթե ագումբ կերտային, բոլորն ալ գրեթե մեր հետ դպրոց կերտային, լա Սահակյանի մեջ, լա Ջեմարան, բայց երբ որ ես էկոնոմիկը վերջացուցի, սկսեցա գործի երթալ, գործիս պայմանը, որ գիրակի օրը ով չէ, okay, իրենց ուրբաթ օրը, որովհետև մենք Սուրիայի մեջ արաբական քաղաք ենք, ուրբաթ օրերը ով են, եւ գրեթե որովհետև հայկական քաղաքը գիրակի օրը կհավաքվի իր ակումբի մեջ, իր եկեղեցին գիրակի օրերը գրեթե գլա, Սիբեցա գործիս պատճառով, որ հերանամ քիչմը աշխրջանին ակումբել։ Հասկացա։ Ուրեմն փան արձակուրդները գիրակի եւ շաբաթ են։ Այո, արձակուրդները գիրակի եւ շաբաթ են, բայց սիջե մեր գործը ստիպված ենք որ գիրակի աշխատենք։ Okay. Եկեղեցի կա like կորձի վերջ իրիկվան ժամ կամ կորձեն վերջ այո ունիմ եկեղեցի որ կհաճախեն եւ հոն հայ արաքելական եկեղեցին է ժամերը գրեթե 6-ին 7-ը հոն կհաճախեն անունը ինչ է եկեղեցին հայ արաքելական բայց like այս եկեղեցին անուն ունի like Sub Creek Gordon-Savori like այո այս եկեղեցիները ամենը արարողությունները արձուգլան okay բայց որովհետև ես գործի գլամ ստիպեցա ժողովարան երթալ հոն անդո ժողովարան անունը հայ արաքելական եւ հայրակցություն ժողովարանն է okay հասկացա Հոնալ առաջնորդականին կպատկանի և իրենց պես արարողություններ դնան։ Այդ կետորը վերջ։ Հասկացա։ Եվ ինչ տեսակ կորձ գնես։ Ես Human Resources բաժինը ստանցնած եմ տեղի ֆաբրիկի մեջ, մեծ տեղի ֆաբրիկ Ալֆայի անունը Alfa-Terri fabriquի մեջ Human Resources բաժինը եղավ 10 տարի աշխատի
Wow, շատ լավ։ Եվ համալսարանեն կամ կորձեն ավելի ոչ հայ ընկերներուհի ունիս հիմա։ Միամ մեկնարի։ Oh yeah. Oh. Okay. Այո, այդպես է, ունիմ հայ ընկերներ եւ ընկերներ, բայց վերջին պատերազմի շրջանին արդեն 3-4 բոլոր ընկերներս արդեն բոլորն ակախտեցին Կանադա, Եվրոպա եւ Ֆրանսա, դեպի շատ քիչ կաունտի մարդիկ մնացին, գնացել 190 ընկերներս ամենալ ճամփորդեցին անտների հրթիռներուն պատճառով։ Անոր համար ստիպված ենք մենք, որ մեր ընկերները լա հարապ, միևնույն ժամանակ մենք մերները ճիշտ պիտի չմոռանանք։ Որքան լա արաբը կես ընկեր, գմնա հայը ավելի հարազատ։ Եվ բادرազմի առաջ ինչպես էր շփումները ոչ հայերուն հետ, գնալը արաբ քրիստոնյա կամ այլասկներուն հետ դարբերություններ կան։ Հիմա բادرազմեն առաջ մեր արաբ քրիստոնյա ընկերներն հետ շատ քիչ էր մեր շփումը, որովհետև արդեն Կերկաստանը, շրջանագը դունիս, աղմուկը դունիս, բոլորը շուրջը դեմ պետությունը չունեին, որ մենք արաբի հետ շփում ունենանք եւ իրենց հետ ընկերություն ունենք եւ արդեն ցուն ունիս բավարար ընկերները, բարեկամները, հարազատները, որ արդեն միշտ կհավաքվեին, այս դժվար պայմաններում մեջ այսպես վերավ, որ մենք այսինքն կախտեցինք, բոլորը կախտեցին։ Եվ նույն պան այլասկ ընկերներ կամ շփումներ կան այլասկներուն հետ եւ հայերուն հետ։ Գրեթե մենք բոլոր հայերս կխուսափենք շփում ունենանք այլասկներու հետ։ Okay, գնալը մենք ընկերներ ունենք արաբ, բայց ադիս էլ չէ, որ մենք միշտ շփված ենք այլասկի հետ։ Okay, գնաս գործ աշխատիլ իրենց հետ, գնաս միասին տասի երթալ, բայց ադիս էլ չէ, որ ադի քո ընկերը եւ կամ ավելի մոդիկ վիդելա։ Այսինքն մանավանդ այլասկ կաունտը գմնա սահմանապատ իր սահմանի մեջ եւ օքեյ գահարկենք իրենք մեզ գահարկեն, բայց վերջավորության իր սահմանը ունի, թուն սահմանը ունիս, որովհետեւ աղեկ չէ շատ շփվիլը, աղեկ չէ, որովհետեւ հայը պետք է միշտ հայու հետ շփվի, պետք է օքեյ քրիստոնյան, դառնալին դրոնքն է, բայց գմնա հայը ավելի հայացած։ Եվ այսպես անգամը ըսկացիր դժվարություններ, որովհետև հայերը փոքրամասնություն էր Սուրիայի մեջ։ Պատերազմին առաջ երբեք չէինք ըսկալ, որ մենք փոքրամասնություն ենք եւ կամ մենք աշխարհի մեջ փոքրամասնություն ենք։ Բայց պատերազմին հետ, որովհետև մեր թիվը շատ ավելի քիչ է, հիմա արդեն գտանք, որ մենք փոքրամասնություն ենք։ Հիմա արդեն սկսեցավ դպրոցներ կոչվել, այսինքն մենք առաջ ունեինք 8 ազգային դպրոցներ, հիմա մեկ հատ ազգային դպրոց ունենք եւ անունը Միացյալ։ Այսինքն 8 դարբեր 8 դարբեր դպրոցներ են, բոլորը կոչվեցան եւ միայն մեկ հատ այլ երևակա ինչքան հայությունը քիչավ եւ հայերը գրեթե բոլորը Սուրիայեն դուրս ելան։ Հալեբեն մանավանդ նորմալ օքեյ ակոնտները ունեին օրինակ երկու բաժին, նորքողի բաժին, քաղաքի բաժին, նորեն միացան, նորեն մեկ հատ եղավ, այսինքն թիվը քիչնալուն պատճառով մենք սկսեցավ մեր գետրոնները կոչել եւ
եւ բոլորը միամ մեկտեղ հավաքեն։ Ասի ավելի բիդի խոսենք ուրիշ հարցում տուն ինքզինքդ ինչպես գսկար Սուրիացի հայ Սուրիա հայ ինչպես ես ինքզինքս հայ գսկամ առաջինը եւ օքեյ Սուրիացի գսկամ բայց հայ գսկամ որովհետեւ Գրեթե դունի մեջը մենք հայերեն խոսենք, դուրսը մեր ընկերներն հետ հայերեն խոսենք, ես նույնիսկ, այսինքն մինչև գործից երթալը չէի գիտեր ինչպես արաբերենով պիտի մտածեմ եւ արաբերենով խոսեմ։ Okay, բայց գործի երթալը եմ վերջ, սկսեցա փոխել, սկսեցա ավելի պրակտիկ լինել արաբերենը եւ սկսեցա հոն, այսինքն Բիդիսն 23 տարեկան է, 23 տարեկան։ Wow. Հայ կախոտը ոչ միայն թուն, բայց ամբողջ հայ կախոտը ինչպես լավ արաբերեն գխոսին։ Like շատ լավ կամ գդարբերը։ Գդարբերի։ Մեր հին մեծ մայրերը շատ դգար խոսին արաբերեն, բայց որովհետև նոր սերունդը գրեթե բոլորը համալսարան գերտան, բոլորը գործի գիշնեն եւ ստիպված են, որ արաբերենը լավ ճանչնալ եւ լավ խոսել, բայց դեսեմ, մեր մեծ մայրերը ավելի դգար են, ավելի իրենց հայերենը իրենց արաբերենը սորի սահուն չէ, բայց երբանով ինչքան երդասարդ, այդքան ավելի արաբերենը սահուն գլա։ Ուրիշ պամագա բադերազմի առաջ, որ գուզես ավելցնել, որ չի խոսեցանք։ Չէ, վեցը ասկա։ Okay, հիմա բادرազմի մասին պիտի խոսենք 11 like 20 բادرազմի առաջ 11-ին առաջ փամը սկացիր որ կարծեցիր բادرազմը պիտի լա կամ փամը պիտի փոխե Սուրիային մեջ երբեք մենք իրականությունը երբ որ բادرազմը սկսեցավ մենք չստացինք, նախ, և նույն ժամանակ մենք իպր հայեր վախտանք, որ երբ որ այդ անցիկը պիտի տան, մեզ այդ արիթը պիչնամ, որ մենք դպրոցներ են ինվեստորտմա անանք, կամ ակունքներ, կամ մշակույթային բարեր, աշմունքներ, լամպադոններ անենք, մենք հոն վախտանք, և արաբել ամեն ժամանակ ամեպարական հրճիները մեր վրան էին, հրճիները շատ սորակոր էին չախնավիքին։ Ինչ էր… Բայց ինչ որ փողեց հալևի մեջ, այդ միան տնտեսականը փոխեց, այսինքն մենք իպր տնտեսական շատ ավելի լավ էին, իպր հայեր, իպր կաուչ ավելի լավ տնտեսություն ունեին, կապատի այս պայմաններուն համար մեր տնտեսությունը շատ էլի վատ է, մենք ապրելու շատ ավելի դժվարություն կքաշվի հիմա, տրամական կողմ է, որովհետև մեր տրամին արժեքը իջավ, ավելի շատ կաստ է, սկսեցավ ավելի ինչ մեր քաղաքը Սուրիա արդեն պատերազմեն առաջ ինքնա այսինքն իբր քաղաք շատ լավ քաղաքականություն ուներ, բայց պատերազմեն վերջ սկսեցավ տնտեսական օրեն շատ վատ լալ, հրճիներուն հարցով Ինչ էր առաջին բաները, որ սկսավ, որ բادرազմի սկսավ, ինչ էր առաջին բաները, որ
սկացիր։ Ինչ էր առաջին Okay, առաջին բաները ցեցավ նախ հալերի մեջ է եւ դրայի մեջ է եւ հոնդեղ սկսեցան ցույցնել եւ այդ ցույցով սկսեցավ Okay, ինչ երբ որ հալերի գա սկսեցավ այդ հրակունթերը ասեմ որ իրենք դենք մտցուցին եւ այլն անոնք դրամով մարդը տնեին որովհետեւ ելեն ցույցի եւ մեր կառավարության թեմ ադի շատ աստեց ադի էր սկիզբը վերջը սկսեցան ավելի խորանալ եւ ավելի իրենք զորանալ որովհետեւ դուրսեն իրենց օգնություն ուղար Եվ ինչ էր առաջին բաները, որ աստեց կյանքդ հալեբին մեջ։ Նախ վախը շատ աստեց, վախը մտավ մեր կյանքերի մեջ եւ կարելի է ասել, որ այդ շրջանին նույնիսկ չէի գիտեմ դունել դուրս ելես եւ վերադարձած ընտանիքի կամ որ իմ քրոջս հետ պատահեցա որ հոսքե քննության գնաց դեպի համալսարան եւ ջամփու մեջը արդեն իջավ եւ իրեն շատ մոդել եւ մահերը կերինները շատ բախտավ շատ բարտաստորի համաչաղավ Ահա համբես դժվարին կյանք մներ որ անցուցին լավ չուրչի գար, էլեկտրականություն չի գար, մեկ դարի ամբողջությամբ մենք չուրչ ունեին եւ սկսեցանք չհորներեն, չուրերը առնել, լոկանքի, բերիքի, խմելիքի, էլեկտրականություն օրեց գա, երբեք չի գա, մինչև հիմա, այսինքն էլեկտրականությունը ընկերտագուկը, բայց ավելի շատ ավելի լավ է։ Այս Բանությունը, որ ասիր քրոջին հետ, որ դարի էր։ Դարի առաջ էր։ Եվ տուն թեր կորդ գերտար, այս ամփոխ ժամանակը։ Այո, մենք այս ամփոխ ժամանակը կորդ գերտար, անշուշտ իմ կրտերից ինը չէինք կրհարիեցալ, որովհետև արդեն հրավազեին, բայց մենք որովհետև բաժիմն էին, որ մենք դառնանք քաղաքի մեջ են գործերնից կալեցնել, անորոմար ես, որովհետև իմ գործատեղս քաղաքեն դուրս է, քաղաքի մեջ են սկսեցանք գործերը տանել եւ իբր մենք քրիստոնյա արդեն չենք կրնալ հոնի ելել որովհետեւ եթե քրիստոնյա ես անպայման կմահացնեին Ուրեմն քու կորձը քաղաքին դուրս էր Այո Okay իմ կորձը քաղաքին դուրս է Okay ուրեմն կջամփորդեր տեբի դուրս է կամ չէ Կրեթե նախ պատերազմն առաջ այո գերտայի ամենը Դրանիշքանին ոչ, որովհետև չէի կերնալ հոն երկար, որովհետև հոն կրապած էին, քաղաքի մեջ են սկսեցանք մեր գործերը դամին։ Okay Եվ 3 տարի առաջ հարսանիք ունեց ամուսնացար, այո Այո, 3 տարի առաջ Ամուսինը ինչ 3 տարի առաջ ամուսնացար Ամուսինը ինչպես ծանոթացար Պատերազմի առաջ կամ Չէ, պատերազմին վերջը ծանոթացա ամուսինիս հետ Պատերազմին վերջավորությունը ասեմ, ոչ թե առաջ կամ վերջ Պատերազմի վերջավորության մենք արդեն իրար հետ ծանոթացանք, եկեղեցի մեջ ծանոթացանք ինք ամուսինս եկեղեցի մեջ ջազմեն է ջազ նվագ է հոն ծանոթացանք եւ որոշեցինք որ ամուսնանալ եւ նշանվել Շնորհավոր ինչպես էր հարսանիք ունենալ հալեբին մեջ եւ որ այս խնդիրները գլան
Հիմա հարսանիքի շրջանին արդեն գրեթե հրթիռներ չի գային, գրեթե գեցեր էին հրթիռները, որովհետև 2017-ին, այո, գարդ էր պատերազմ, այս հրթիռները գրեթե դետեկտած էին, նախ առաջ հարսանիքները մինչև ardված եմ, ardու գլար քիշերը ամբողջ, բայց որովհետեւ պատերազմը ստեցանք դրճադել եւ մինչեւ ժամը 12-ը գիշերվա արդեն ամեն մարդ գրեթե իր դումն է գտեմ թե միշտ ալփախի մեջ էինք միշտ հիմայալ աշրջանին հիվանդությունը կորոնան COVID-19-ին համար վախը մտած է հալեպի մեջ ալարդեն Եվ ամուսինը թեր իր կորձը Գնարներ այս ամբողջ ժամանակը Քրեթե շրջան գեցավ ամուսինս ամբողջին կորձը ցուցումը բայց վերջը ես վերականգնեցավ Եվ պատերազմի ադեն որոշեցիր որ դուրս եկալ կամ ուրիշ երկիր Մենք պատերազմի ադեն սկիզբը որոշեցինք որ դուրս ելնել բայց դժբախտաբար մեր թուղթերը չեղավ, դժբախտաբար մենք չի գրծանք, մենք հոս մնացինք, օքեյ, գսեմ պապակեցանք, բայց դժբախտաբար մեր թուղթերը չգրծանք Եթե դուրս գերտայր որ քաղաք, որ երկիր կուզեի գերտալ Հիմա գրեթե ավելի կփապակեինք, որ քաղաքը որ հայկական քաղաք կա, օրինակ Լոս Անջելոս հայկական քաղաք կա, Կանադայի մեջ նորեն անգլիական բաժինը հայկական քաղաք կա, Ֆրանսիայի մեջ շրջանը նորեն բոլորը հայկական քաղաքներ կան, այդ շրջանը որոնք հայերենը գա եւ այդ շրջանը գուզենք երթալ եւ մանավանդ որ մենք հայերենը թեր չենք նորցած գնայինք օգտակարքական Եվ որոշեցիր Հայաստան երթալ կամ ոչ Մենք որոշեցինք Հայաստան երթալ բայց դժբախտաբար ճամփաները կոչեր օտանավիտերը կոչեր չի գերտանք երթալ Եվ ուրիշ հարազատներ ունիս, որ այս երկիրները քաղտեցին ունիմ դակրես ունիմ, այսինքն իմ ամուսինիս եղբայրը Հայաստան գտնագի ունիմ ամոս հոր եղբայրս այսինքն եւ ճուստրս արդեն գիտեր մարալը որ Ֆրանսիա գմնան հոգուներս կա որ նորեն դուրս մնան բոլորը Եվ դժվար է որ ընկերներդ ընտանիքդ like հիմա այո ընկերուհիս շատ մոդիկ ընկերուհիս կա կանադա գմնա Ավստրալիա շատ մարդ է որ մեր ընկերները գմնա Եվ պատերազմի ադեն հայ քաղուտը ինչ like ով կպաշտպաներ հայ քաղուտը հայերը կառավարությունը դա որ պատերազմի ադեն դա որ մեր երիտասարդները եւ մեկ ֆարյան ոչինչ պատերազմի ադեն մեր դղակը բոլորը ամխտիր երիտասարդները ամենաիջան քաղաքները պաշտպանեցին այն քաղաքները որոնք հայեր գային ագուստներուն արչև իրենք պաշտպանեցին եւ հրթիռներուն ադեն օգնեցին այդ անձերը որոնք իրենց ուները հրթիռներին չավ կացին օգնեցին բզիկներուն եւ այլն շատ մնահատակների եղավ Եվ որ հրթիռներ գուքային կամ ուրիշ խնդիրներ գքիտնար ով էր որ այս հրթիռները գնեն Չէ երկիտնար թե ով էր եւ չէ երկիտնար թե ուգեյ էր Եվ շենքդ դունդ վնասվեցավ կամ
ապահով էր։ Չէ, մեր տունը վնասվեցավ արդեն, ապահով չէր։ Ու նույն տունը կմնաս կամ փոխած։ Չէ, փոխեցինք տունը։ Okay. Ինչ եղավ մյուս տունին տանին։ Արդեն մյուս տունը մենք փոխադրվեցանք, սկսեցանք վճարովի նստիլ, մեր տունեցած, իսկ մեր տունը չի շինեցինք, նույնը մնաց։ Okay. Մյուս տունը Սուլեյմանյան թաղամաս։ Այո։ Okay. Մենք Սուլեյմանիա թաղամասն էինք, բայց ես հիմա Նորքյուղի թաղամասն եմ։ Okay. Եվ որոշեցիր փոխադրել, որովհետև Սուլեյմանյան ավելի վտանգավոր էր կամ ինքը ընդհանուր ամեն դեպ վտանգավոր էր, բայց երբ որ արդեն հրթիռները գիշներ գործում չես գիտեր որ օրը որ ժամը ինչպես հրթիռներ գիշնե, ադի քունչես են գիտնալ, օրը կդեսնես Սուլեյմանիան շատ օքեյ է, Նորքյուղ միշտ գիշնե, օրը կդեսնես հակառակը, ադի Որ տարի փոխադրեցիր։ Ես արդեն ամուսնացա 2017-ին, ուղղակի Նորքյուղ փոխադրվեցա։ Okay. Եվ որ տարի վնասվեցավ դունը։ Ճիշտ չեմ հիշելու։ Okay. Բայց փոխադրելուն վերջ վնասվեցավ կամ առաջ։ Չէ, առաջ։ Առաջ։ Բայց թերհոն կմնար։ Այո, թերհոն կմնային, գիշերում արդեն շատ հրթիռներ եկավ, ձուները պլեցավ եւ այլն։ Եվ ասիր որ թերհոն վնասվեցավ, նոր չի։ Okay. Չէ, չի նորոգվեցի։ Դուներ եւ որ հրթիռը ընկավ կամ ինչ եղավ։ Հիմա դուներ երբ որ հրթիռ ընկավ, գարշում մարդիկ կան որ շինեցին եւ երբ վերադարձան իրենց տները եւ իսկ գարշում մարդիկ կան որ իրենց կարողություն չունեն հիմա մանավանդ աստնտեսական վիճակին շինելու։ Մնաց։ Բայց ներողություն եթե չի հասկացա, բայց քու դունետ ինչ եղավ որ վնասվեց։ Հրթիռը ընկավ կամ ինչ։ Հիմա մեր դունին շատ մոդը հրթիռն ընկավ եւ հրթիռին ամեն երկաթները որովհետեւ եկավ եւ փշուր երավ քարերը դրեց եւ արաբել ապակիները ամենը դրվեցան։ Թուք դունեիք երբ որ ասի եղավ։ Այո, գիշերը դունեինք։ Գիշերը ժամը 3-ի ատեր։ Wow, շատ դժվար է։ Ուրիշ փամը դեսար կամ լսեցար որ հայ կախոտը մեկը մահացավ կամ իրեն փախցուցին։ Անշուշտ շատ երիտասարդներ, շատ ծերեր մահացան, մարդիկ կան վախենեն, մարդիկ կան զինվորային մահացան։ Շատ մարդ կան որ նահատակ էին։ Որտեղ են լուրեր կլսեր կամ կարդար։ Ընդհանրապես Facebook-ի վրա գիչեցնեին արդեն մեր երիտասարդները, որոնք կերտան կօգնեն իրենց, ուղղակի Facebook-ի վրա գիչեցնեին եւ շատ դժվար է գործում ու հարազատից մահվան լուրը կառնես եւ գնալը քիչ մը առաջ տեսած է իրեն եւ քիչ մը վերջ արդեն մահացել է։ Շատ դժվար է։ Եվ հիմա քիչ մսիր, բայց հիմա ինչպես է քաղաքը լավացավ կամ թեր բادرազմ է։ Հիմա բարակային հրթիռներ չկան։ Okay, պարտադիր որ հրթիռներ են վերջացանք։ Հիմա տնտեսական շատ նեղ պայմաններ ունենք, տնտեսական ուրեն գործի բարակային շատ դասնամներու մեջ են։ Okay, պարտադիր ամեն բանի համար, բայց իրավիճակը այստեղ որ տնտեսական շատ վատ է, այս անգամ սկսեցավ ուրիշ տեսավ, այս անգամ սկսեցավ աղքատություն շատ նալ, մարդիկ դժվարությամբ գործ աշխատին գոր, մարդիկ դժվարություն կգտնեն գոր, մինչև որ իրենց պետքերը հոգան։
Եվ ինչպես փոխեց քիչ մարդանասիրը, բայց ինչպես փոխեց հայ թախամասերը կամ հայ քաղուտը։ Փոխվեցան, որովհետև ճամփորդեցին։ Այսինքն շատ մարդիկ կան, որ ցկեցին իրենց տունը, ցկեցին իրենց գործատեղերը եւ վախի պատճառով ցկեցին եւ ելան։ Ադիկը ցկեց, որ իրենց հայ քաղուտը ամբողջությամբ փոխվի։ Ինչ մենք այլևս նոր սերունդ ելավ եւ նոր անցիկը սկսեցան, անպայման է որ պիտի փոխվի, որովհետեւ նոր սերունդը սկսեցավ ինք աշխատել, ինք սերունդ են մարդիկ դրսև ճամփորդեցին, այդպես փոխվեցավ։ Բայց միևնույնն է, ակումբը նույն գործերը կտանի, ակումբ եկեղեցիները նույնը կտանի, օքեյ հիմա կորոնայի պատճառով բոլորը փակ են, բայց առաջ ասված, երբ որ վերջանա այս համաճարակը, պիտի ետ վերադառնան մեծ գորովով։ Եվ քու թախերին վրա թեր շատ ամբողջ հայ են կամ ուրիշ մարդիկները եկան։ Մեր թաղերը գահայ, բայց անշուշտ ուրիշ մարդիկ եկան, որովհետև իրենց մարդիկ կային, որ իրենց ապրած թաղամասը արդեն կրապած էին և չգրցան համբերել, իսկ երբ որ եկան մեր թաղամասերը ավելի մաքուր թաղամասեր են և կնետ ավելի հոգնած ենք մենք այս հայկական թաղամասերում ենք, անորոմալ երբ որ եկան, նստեցան, չգրցին և իրենց դումերը վերադառնալ և անորոմալ մինչև մայալ օդար մարդիկ կան։ Եվ իրեն, այս մարդիկները, որ եկան, որոշ ընտանիքին տուներին մեջ կմնան, կամ բարձկով կնեն, կամ... Բարձկով, կնեթե բոլորը բարձկով են արդեն։ Որալ կնեն որովհետև հիմա, այսինքն, շատ մարդ կա, որ գտնե, որովհետև կդեսնեն, որ ավելի լավ է կանը, հոստերի դումը։ Եվ հիմա բادرազմի վերջ շփումները ինչպես։ Ոչինչ։ Քույրդ քրոջը քանի բզդիգներ ունի։ Մեկ, օքեյ։ Իրեն հետ կմնաք։ Չէ, ոչ։ Okay. Մենք հիմա հոս հավասված էինք արդեն։ Okay. Շատ լավ։ Քանի քույր եղբայր ունիս։ Ես մեկ քույր, մեկ եղբայր ունեմ։ Okay. Նատալի է մեկ հատին անունը, իսկ եղբորս անունը Ջորջ։ Ջորջ։ Եվ Ջորջալ Հալեբ կմնա։ Այո, բոլորը Հալեբ կմնա։ Okay. Գսեր բادرազմի ադեն կամ հիմա շփումները փոխվեցավ ոչ հայրուն հետ, ավելի սահմանափակ են կամ նույնն են։ Այո, անշուշտ բادرազմին առաջ սահմանափակ էին, բادرազմին ես Մին ասում եք ասվաբեքի։ Իսկ բادرազմին վերջ ավելի այլևս, որովհետև եկան և վջարովի մեր դուները, այսինքն մեր շուրջը կմնան, անպայման շփումները ավելի կլա։ Okay, բայց շփումները ավելի լավ են կամ դգարացավ շփումները։ Արաբներուն է։ Այո, կամ այլասկներուն հետ։ Κρետը այսինքն նույնն է գդարցեմ, բայց առաջ ավելի քիչ էր մեր շփումները, քան թե հիմա։ Okay. Մանշուշտ ավելի է։ Եվ օրինակ կորձին մեջ, որովհետև կգաշխարիս... Օրինակ վիտնամ իմ կորձեց, ես կորձի մեջը նախքան բادرազմը 40 հայեր և քրիստոնյաներ էին, իսկ հիմա մինալիս են։ Okay, wow. Եվ դժվար Անշուշտ ավելի դժվարություն կստաս, անշուշտ ավելի մինակ կստաս, գնալը քեզ հասկացող չլար, բայց միևնույն ժամանակ պետք է որ պայքարիս, պետք է որ դու իրենց
ավելի հասկացնենք իրեն, որ ինչ է քրիստոնյան, ինչ է հայը եւ ինչպես հայ քրիստոնյան գլա իր վարմունքով, իր խոսքով, իր վարքով։ Մեկ անգամ փամը եղավ, որ մեկը քեզի քեշփամը սավ կամ քեշփամը կմտածեն, որովհետեւ թուն հայ ես կամ թուն քրիստոնյա ես։ Ամենին գրեթե օրինակ, եթե որ պիտի էլա, եթե որ երկու հոգին բարձր պիտի բարձրանա, անշուշտ որ արաբին բարձր ավելի շուտ կբարձրանա, ասի ամենին բարձրանն է։ Okay? Yeah, ասի շատ կտեսնես, որ գլա։ Այո, ասի շատ գլա, գրեթե։ Yeah. Եվ հիմա like հումադածիկով կամ լորին վրա ինչ կսեն like Սուրիայի մասին, որտեղ պատերազմ գրիվ կա ուրիշ շրջանին կամ պատերազմը Ինդրակիվով մեկը դա պատասխանը ինձ որ ներողություն like հիմա ասիր որ Հալեբին մեջ հրթիռները չի գա ուրիշ տեսակ խնդիր կա բայց ուրիշ շրջանները Սուրիայի մեջ թեր պատերազմ գրիվ կա կամ վերջացավ Այո, օրինակ Հալեբի մեջ վերջացավ, բայց Իդլիբի մեջ դեռ արդեն հրթիռներ կա, պատերազմներ կա, դեռ պատերազմը չի վերջացավ, ամբողջությամբ, այսինքն դեռ մարդիկ կան, քիչ մարդիկը Իդլիբի մեջ են, հոնգե, ոյե մի բարակայի բռնա, դարձյալ Թուրքիան չի գնալ պատրաստ է շատ ցեղասպանության նմանող զոհատներ։ Ասի Թուրքիա կսես վրասի գնա։ Այո։ Ինչ գնան կամ ինչ կլսես։ Ինչ կլսես որ Թուրքիա գնա։ Շատ մզանազան գերբերով ամենն վերջինը երբ որ Այա Սոֆյան եկեղեցի էր եւ ինքը մզգիթ դարձուց ադիգա մինագը արդեն հայտնի է եւ քումը գարձիկով ինչ գարձիկով ինչու համար բادرազմը այսքան երկար տևեց like ինչու թեր գլա Իմ կարծիքովս երկար տևեց, որովհետև այդ անձիկը, որոնք կգրվեին և զինամթերք ունեին, շատ ավելի զորավոր էին, քան մենք, մեզի եթե Ռուսիան չօգներ, շատ դժվար պիտի ելար։ Կարծիքովս այս է, որ երկար տևեց։ Եվ քիչ մասիր Թուրքիային քելին մասին կկարծես որ գաբ կամ նմանություն կա այս պատերազմը եւ հայրու դարի առաջ ցեղասպանությունը անշուշտ կկարծեմ որ շատ նմանություն կա կկարծեմ որ մինչև հիմա էլ արդեն ինքը զոհները պատրաստ է հարցեր կհանե Պարսապես որովհետև ասկի առաջ ինքը փորձածերն են շպախտապար Եվ ինչ կհույսաս Սուրիա հայ կախոտին մասին աբակային մեջ ավելի կհուսամ որ ավելի պարկաբաճում լա Եվ դարձյալ մեր պատերազմեն առաջ ինչպես մենք 5 դպրոցներ ունեինք, շատ մտեղեր ունեինք, համասկայնի բարախումբներ ունեինք, ետ կհուսամ, որ ետ վերականգնեին, կհուսամ, որ կախտած, ճամփորդած մարդիկը ետ վերադառնան, բայց ավելի դժվար է կկարծեմ, որովհետև արդեն արին այսինքն իրենք արդեն եվրոպականացան Քարեթեժենսի են արին, այս է միան, որովհետև շատ մարդիկ կան իրենց նուները, իրենց խանութները արդեն թեր հոս են, թեր կան, թեր պահպանված է։
ինչ պետք է լավ որ քաղաքը լավանա եւ գնալը որ մարդիկները վերթարնան կամ քաղաքը գծորանա շատ բաներ պետք է շատ բաներ պետք է նախ քաղաքական վիճակը պետք է բարելավվի որովհետեւ կարողանաս երբ որ դու քաղաքական վիճակը կբարելավվի կսկսես դրամ շահիլ կսկսես ամեն մեկը ինքն իր դունշին է եւ ավելի կփառքաբաճվի բայց երբ որ դու քաղաքական վիճակը մնա այսպես բաց Garantun çiga, aslında hazır tun udelike gam ku ansnagam bekkerede. Aslında hiçbir bir tnestram apelort vorbesi ku karakatçines. Gardem var yete karakagam bijaga lavella aveli lavkiella. Yeah. Եվ գգարձես որ արդարություն պետք է լա Սուրիահայ կամ Սուրիացին համար պետք է այո պետք է որովհետև հիմա սուրիական պասպորտը ամենաբաց պասպորտներն է այսինքն ուր որ երթա սուրիացին տեղ չունի սուրիացին ամեն կոնսուլյաները գրեթե չեն ընդունիր եւ այլն շատ հոգնություն է շատ թուղթերը շատ օրդիգարիք ունի անորամար գարտեմ որ պետք է արդարություն Եվ այդ արդարությունը ինչ like ուրիշ երկիրները ինչ պետք են որ օգնեն կամ I think ամենին բարձանը երբ որ սկան որ Սուրիահայ է քոնե Սուրիահային ավելի արժեք դրվի քոնե կոնսուլային միջոցով որ մեր հայկական կոնսուլան է օրինակ իրենց ընդունի ոյ մեկը եթե երթան կամ արժեք դրվի ավելի If քիչ մարդն ասիր բայց հիմա COVID-19-ին մաս like ինչպես փոխեց քո կյանքը հիմա ինչպես պետք է նես որ սկսելա մենք գրեթե արդեն բաժանված էինք Սուրիայի Հալեբի մեջ մանավանդ որ միշտ միասին միշտ իրար հետ լանք կամ միշտ իրար կողքի լանք այսինքն ամենաբարձրանը երբ որ քույրս բանիմը պետք ունենա ես ցկեմ կամ բայց COVID-19-ը ցկեց որ մենք ամեն մեկի իր դունի մեջը մնա դուրս չելես բդուտի չելես շփում չունենաս մարդու հետ խոսելու Antpanere mian. Ցկեց ավելի հերանան։ Ցկեց որ տակտիալ բախ, կրեթե բախ պիտի ունենաս որ գնալալ տուն հիվանդելաս, կամ գնալալ թիմացինի հիվանդնես, սվիմինգ փուլերը գեցան, ագունքները գեցան, կրեթե բոլորը չիգա։ Եվ մարդիկներ քիդես կամ գլսես որ հիվանդ են Սուրիայի մեջ կամ այո անցյալ շրջանին ոչ բայց այս շրջանին այո մի քանի անցիկ լսեցին որ հայերեն հիվանդ են արդեն քրքիրեր ուրեմն ցեզի համար ինչ կհույսաս 5 կամ 10 տարի վերջ կուզես հալև մնալ կուզես երթալ ինչ կհույսաս ցեզի եւ ամուսինի կյանքին համար Իրականության մեջ գմդացեմ որ եթե որ գուզեմ դուրս ելնել այս քաղաքեն որ կպապակեմ որ 10 տարի վերջ դուրս ելնել եւ օգնել այդ անցիկը որոնք հայերեն լեզվի պետքություն ունի օգնենք ստորվելու Եվրոպայի քաղաքներում մեջ, որոնք հայերեն դգարեն, հոն քիթքեր հասցնենք, հայերեն լեզուն զորացնենք, մնանք միշտ հայերենով, մնանք որ մեր հայկական ասկային մեր պատկանելիությունը զորանանք, գպապակինք, ես և ամուսինը գպապակինք, որ եթե դուրս ելենք, անպայման հայերեն լեզվով եկեղեցին ենք, հայերեն բատարակներ, հայերեն ապրինք, հայ ապրինք,
լավ, ուրիշ հարցում ունիմ հիմա։ Ընկերներդ կամ հարազատներդ գլսես, որ երբ որ Սուրի հայերը Եվրոպա կամ Կանադա գերտան, որ այդ հայ կահույքը ավելի կծորանան, որովհետև հիմա ավելի Սուրի հայեր կան Ֆրանսիայի մեջ կամ Կանադայի մեջ։ Ճիճմա, այո, իրենք ավելի աշխատանք կտանին, որ այդ անձիկը, որոնք Սուրիայեն ելան, ավելի աշխատանք կտանին, որ հայապահպանման, հայերեն լեզվի, քան թե այդ հայերը, որոնք թիմիկ էին հոն։ Կգարտեմ, որ այո, օրինակ Կանադայի մեջ, Ֆրանսիայի մեջ, ավելի հոգ կտանին, որ հայերենի։ Okay, մեկ հարցում։ Ինչ եթե փամը գա որ գուզես որ հայ սպյուրկը քիտնան Սուրիա հայներուն մասին ինչ կսենց իրենց գսենք որ գրնալալ ամեն մեկ ընտանիք է բաժնված են մեր մամիկներ են գրնալալ իմ հարազատներս շատերը դուրս ունեն գուզեմ որ քիտնան եւ սկամեզի գիտեմ որ արդեն մեզի հետ կստան գնգերակցին շատ մոտնություններ տղալեն ադոնց համար շատ շնորհակալ են միևնույն դեն կտապակինք մենք իպրստի հալեպեն միտքեր մենք սիզի օգնություններ կարիգեն լազի հայապահպանման լազի մեր երկով, մեր խոսքորով շնորհակալ ենք ամեն բանի համար որ դնենք Շատ շնորհակալ ենք այդ ներողություն ավելի հարցումներ կան գազագերբություններ կան որ քեզի օգնեցին Սուրիայի մեջ կարմիր խաչ այսպես անել այո դա գազագերբություններ որ ընդհանրապես ոչ թե միայն իմ անձից այլ օգնեցին քաղաքին բայց գսեմ որ մենք հոսալեր հիմա աշխարհին տնտեսական հատուկ դասներ ունենք որ չի անցած ասած չի եղած անոր համար օգնությունները դպաշնեն ավելի Aranel ասենք ամուսին չունեցողներուն հայր չունեցողներուն եւ այլն Այս գազագերբությունները հայ են կամ ոչ հայ են բոլորը հայ են Okay Ինչ անունները գիտես հիմա լայվ օգնության խաչը գա շտաբ օգնությունը գա հայ արաքելական եկեղեցիի մեջի հոգադար հանձնախումբը գա որ բոլորը կօգնեն Okay, շատ լավ։ Եվ ուրիշ բան կա, որ չսիր եւ գուզես ավելցնել։ Նախ շնորհակալ եմ ձեզ այս գեղեցիկ հարցազրույցին համար։ Շնորհակալ եմ Անուշեն։